какого вы еще не видели. Երկուազար տասնմեկ թվականին Մյունխենում հիասքանչ օրեր անցկացնելով և ապրելով Audi Cup 2011-ով այդուհանդերձ Երևան վերադառնալիս երկակի ապրումներ ունեցա։ Կար մի բան, որն ինձ թույլ չտվեց Մյունխեն կատարածս առաջին այցելության ու նկարահանումներից միսյան համարեմ լիարժեք։ Ի հուրախություն ինձ շատ ժամանակ չպահանջվեց այդ մեկ անհայտով խնդիրն արագ լուծելու համար։ Այս անգամ Մյունխեն ժամանելուն պես ես անմիջապես ուղություն վերցրեցի Allianz Arena։ Մարզադաշտում հարակից տարածքն արդեն սկսել էր նախապատրաստվել միջազգային խոշորագույն մրցաշարին։ Բավարիան էլ իր ֆանշոփի բասերը արդեն հանել էր բաց երկնքի տակ, սակայն այս ամենը ինձ համար տվյալ պահին այդքան էլ հետաքրքիր չէր։ Հետաքրքիր էր մեկ այլ բան. Այդ ինչ գլուխգործոց էր ստեղծել Բավարիայի նախագահ Ուլի Հյոնեսը, որը ստանալու համար այցելելով Ajax, Barcelona, Manchester United ու ուսումնասիրելով այդ թիմերի տվյալ դաշտերը, դրանք չափի դուրս անհետաքրքիր էր գտել։ Վերջի վերջո ինչ էր իրենից ներկայացում ֆուտբոլ կլաբ Bayern Leverkusen-ը։ Թարգմանաբար ասած, Բավարիա ֆուտբոլային ակումբի համաշխարհային փորձը, ավելի հստակ՝ Բավարիա ֆուտբոլային ակումբի թանգարանը։ 2011 թվականին մեր Մյունխենում գտնվելու օրերին թանգարանը փակ էր այցելուների համար։ Փակ մնաց ուղիղ 10 ամիս։ Այն թարմացվում էր, այն նորացվում էր, այն դառնալու էր ավելի մոդեռն, ավելի լայնարձակ եւ ավելի հետաքրքիր։ Հայև 1 տոմսի համար վճարելով 12 եվրո մենք հաշված վարկյան էրանց, որ կդրեցինք արդեն Մյունխենյան ակումբի թանգարան։ Ընդամենը 10 վարկյան էր պետք հասկանալու համար, որ 2012 թվականի մայիսի 25-ին վերաբացված այս կառույցում գերմանական գլուխգործոցի հեղինակներ Յուրգեն Մուտին, Պետեր Ռեներին եւ Սաբինա Հյոնեսին հաջողվել է համատեղել իրենց մտքի թռիչքն ու Samsung, Osram, Audi եւ Adidas ֆիրմաների տեխնիկական հնարավորությունները։ Անկեղծ խոսով անեմ, որ իմ եղած ֆուտբոլային թանգարաններում չկա վիդեո եւ աուդիո տեխնիկայով ավելի հագեցած այլ մեկը։ Հիմա շարունակենք մեր ճանապարհորդությունը։ 3500 քառակուսի մետր տարածք զբաղեցող ֆուտբոլ կլաբ Bayer Leverkusen-ը հագեցած է 110 մոնիտորներով եւ 11 վիդեո պրոյեկտորներով։ Զբոսաշրջիկներին 8 տարբեր լեզուներով աուդիո ուղեկիցներ են առաջարկվում։ Թանգարանն էլ իր մեջ ընդգրկում է ավելի քան 2600 տարբեր էկземпляр, որոնցից 424-ը միաժամանակ ցուցադրվում է նաև մեծ էկրանին։ Թանգարանում ցուցադրված ամենահին իրն էլ ոչ ավել, ոչ պակաս 112 տարվա պատմություն ունի։ Հիմա կցանկանայի մի փոքր ավելի համառոտ անդրադառնալ Մյունխենյան այս հրաշքին։ Նախ թանգարանի առաջին մասը այսպես կիսասենյակների է մասնատված, որոնցից յուրաքանչյուրում ֆոտո եւ վիդեո տեսաշարերի օգնությամբ ֆուտբոլասերները ծանոթանում եւ հիշում են տվյալ ժամանակահատվածում տեղի ունեցած-չունեցածին։ Օրինակ, այս հատվածը պարտվում է 1933-ից 65 թվականների ընթացքում թիմի գործնեության, ինչպես նաեւ ձեռքբերած նվաճումների մասին։ Հասկանալի պատճառներով այդ տարիներին նվաճած գավաթներն ու մրցանակները հատուկ փակի տակ են գտնվում, ախր շատ հին են։ Այստեղ ցուցադրված է նաև Գերմանիայի այդ տարիների հավաքականի մարզաշապիկներից մեկը։ Ահա սա էլ Բավարիայի առաջին մարզադաշտը։
Մինչ Օլիմպիա շտադիոնի կառուցումը Բավարիան Մյունխենյան մյուս թիմի Մյունխեն 1860-ի հետ կիսել է հենց այս մարզադաշտը, որին ժողովուրդը Ցեխ Զիգեր էր կոչում, ինչը թարգմանաբար նշանակում է 60-ականներ, Մյունխեն 1860-ի պատվին։ Ահա եւ հետևում գտնվող մեծ էկրանի վրա էլ ցուցադրվում են հենց այս մարզադաշտում տեղի ունեցած խաղերի դրվագներ։ 1972 թվականին Օլիմպիական խաղերի կապակցությամբ կառուցվեց Օլիմպիա շտադիոնը, ուր տեղափոխվելու ուղղությամբ Բավարիան երկար բարակ չմտածեց։ Ահա եւ հայտնի ճարտարապետ Ֆրայ Օտոյի գլուխգործոց մարզադաշտի մակետը, որը նույնպես իր ուրույն տեղն ունի այս թանգարանում, այնպես ինչպես եւ Ալյան Սարենան, որը գերմանացի ֆուտբոլասերների համար կամաց-կամաց աղոթատեղի է դառնում, ինչպես ասենք Մարականան բրազիլացիների համար։ Բավարիան սկզբում մարզադաշտը կիսելով Մյունխեն 1860-ի հետ, իսկ հետագայում գնելով կապտասպիտակավուների բաժնե տոմսերը, ինչպես հայտնի է, այս պահի դրությամբ հանդիսանում է Ալյան Սարենայ լիիրավ սեփականատերը։ Դա է պատճառը, որ մարզադաշտը իր լուսային մենյուից հանել է կապույտ գույնը՝ Մյունխեն 1860-ի գույնը։ Ալյան Սարենան այսօր երեկոյան ժամերին սպիտակ եւ կարմիր է։ Ահա այսպես սպիտակ էր դարձավ կարմիր։ Բավարիայի թանգարանում մեծ հարգանքով է ներկայացված 1971-72 մրցաշրջանը։ Ամեն դեպքում Մյունխենյան թիմը այդ տարի բազում ռեկորդներ թարմացրեց։ Նախ թիմը Գերմանիայի առաջնությունում ռեկորդային 101 գոլերը խփեց, որոնցից 40-ը իդեպ իր հաշվին գրանցեց լեգենդար Գերտ Մյուլերը, իսկ վերջին տարիների ամենասկզբունքային մրցակից Դորտմունդի Բորուսիան ջախջախվեց խոշոր 11-1 հաշվով։ Մյուլերն այդ խաղում 4 գոլի հեղինակ դարձավ։ Ահա եւ այս անկյունը ամբողջությամբ 1971-72 մրցաշրջանի այդ 3 ռեկորդների մասին է։ Դե եթե խոս գնաս թանգարանային հարգանքից, ապա չմոռանանք, որ ցանկացած ֆուտբոլային ակումբի պարծանքը ներքին առաջնությունում նվաճած չեմպիոնական գավարտերի համար հատկացված տարածքի երկարությունն է։ Մյունխենյան ակումբը Գերմանիայի ամենաթիկոսակիր թիմն է, 23 անգամ երկրի չեմպիոն եւ 16 անգամ գավաթակիր։ Ահա եւ այստեղ հատ-հատ ցուցադրված են Բունդեսլիգայի շրջանակներում տոնած չեմպիոնական սկուտեղները, սկսած 1969 թվականից վերջացրած 2010-ով։ Դե 2013 թվականի արծաթե սկուտեղը դա լրիվ այլ պատմություն է։ Չեմպիոնական սկուտեղներին էլ այստեղ առանձնահատուկ մոտեցում է ցուցադրված, այնպես ինչպես նաև գավաթներին, որոնք Բավարիայի պատմության մեջ, ինչպես արդեն նշեցի, թվով 16 են։ Մյունխենյան ակումբը այս ցուցանիշով բացառիկ ռեկորդակիր է Գերմանիայում։ Բավարիայի շատ ոչ մի թիմ Գերմանիայում ավելի շատ չեմպիոն, երկրի գավաթակիր, երկրի սուպեր գավաթակիր, գերմանական լիգայի գավաթակիր չի դարձել։ Հայև Մարիո Գոմեսի խաղակոշիկները, որով Բավարիայի հարձակվողը Չեմպիոնների լիգայի մրցաշարի խաղարկությունում շվեյցարական Բազելի դարպասը 4 գնդակ ուղարկեց։ Գոմեսն այս ցուցանիշով գերմանացի միակ ֆուտբոլիստն է։ Սրանք Մանուել Նոյերի ձեռնոցներն են։ 2012 թվականի ապրիլի 25-ին Բավարիան հենց գերմանացի դարպասապահի շնորհիվ եւ այն էլ Սանտիագո Բերնաբեու մրցաշարում կարողացավ երկխաղյա 11 վետրանոցների օգտությամբ հաղթահարել Ռեալի արգելքը։ Այս փոքրիկ անկինում տարբեր պատմական խաղերի մասին հիշեցող հուշանվերներն ու վիմպելներն են։ Ահա եւ սա էլ Սանտիագո Բերնաբեու տրոֆեոն է, հենց Մադրիդյան մարզադաշտի մակետի մեջ դրած։ Իդեպ նշեմ, որ Բավարիան 3 անգամ է հաջողվել տիրանալ այս գավաթին, ինչի շնորհիվ էլ այն գտնվում է Մյունխենյան ակումբի թանգարանում։ Այս անկյունի հարևանությամբ սկսվում է Մյունխենյան ակումբի փառքուղին, ինչպես հայտնեն Բավարիայի նաև այլ կերպ կոչում են Հոլիվուդ ֆուտբոլային ակումբ։ Գուցև հենց այդ նպատակով ակումբի ղեկավարությունն այս հատվածը փորձել է նմանեցնել հոլիվուդյան ասխերի փառքուղուն։ Կոնրադ Հայրկամպից եւ Զեփ Մայերից սկսած մինչեւ Ջովանի Էլբեր, Շտեֆան Էֆենբերգ ու Մեհմեդ Շոլ, ներկայիս կազմից հասկանալի է, որ ոչ ոք առաջամ այստեղ իր աստղը չունի, սակայն կարծում եմ, որ հենց այդ պատճառով են գետնին պարկած այս մի քանի մաքուր ասխերը։
Ահա եւ հասանք Մյուխանյան ակումբի կլոր սենյակին, որի տանիքը զարդարում է Մյուխանյան ակումբի 3D խորհրդանիշը։ Այստեղ էլ գերմանական ակումբի տարբեր տարիների լավագույն ֆուտբոլիստները պարբերաբար հիշեցնում են իրենց մասին։ Ջովանի Էլբերը իր ողջունի խոսքով պատրաստ է դիմավորել յուրաքանչյուրին։ Գերտ Յուլերը հիշեցվե թե որքան մեծ ու հզոր է Բավարիան, իսկ Օլ Բրայտերը զուրտեղը ժամանակ չի կորցնում եւ պատրաստ է բոլորին ծանոթացնել ֆուտբոլային փոքրիկ հնարքներին։ Այստեղ կարող եք հիշել նաև բազում հիշաշան պահեր, օրինակ թե ինչպես 2001 թվականի մայիսին լեգենդար դարպասվա Օլիվեր Կանը, որսալով գնդակը Պելեգրինոյի հարվածից հետո Բավարիային օգնեց 4-րդ անգամ Եվրոպայում դառնալ լավագույնը։ Իդեպ կլոր սենյակի հարևանությամբ է ցուցադրված հենց այդ գավաթի կրկնօրինակը։ Սա Չեմպիոնների լիգայի 2000-2001 մրցաշրջանի գավաթն է, որը Բավարիային է, այնպես ինչպես եւ ահա այս երեքը՝ 1974, 1975 եւ 1976 թվականներին Բավարիան 3 անգամ անընդմեջ դարձավ այն տարիների դեր Չեմպիոնների գավաթը կոչվող մրցաշարի հաղթող։ Այս երեք գավաթները կարելի ասել գրեթե նույն ֆուտբոլիստերն են կերտել։ Այս երեք գավաթները մի շնչով են վերցված։ Դա է պատճառը, որ թանգարանում էլ դրանք իրար կողք կողքի են ցուցադրված։ Հիմա կհարցնեք, իսկ որտեղ է վերջին 5-րդը։ Ահա եւ նա, ընդ որում ի տարբերություն առաջին 4-ի, սա ոչ թե կրկնօրինակն է, այլ հենց ամենաիսկականը։ Վերջին 4 տարիներին ինձ երկրորդ անգամ է հաջողվում տրիպլետային այս կոմբինացիային ականատես լինել։ Առաջինը 4 տարի առաջ տեսել եմ Բարսելոնայի թանգարանում։ Այս երեք գավաթները իրար կողք կողքի Բավարիայի երկրպագուներին ամեն անգամ անբացատրելի հպարտության զգացմունքներ եւ ապրումներ են պարգևում։ Այս պատի վրա ցուցադրված են Մյունխենյան ակումբի կազմում հանդես եկած բոլոր ֆուտբոլիստերն ու Բավարիայի բոլոր նախագահները։ Օրինակ Ադոլֆ Շվարցը Բավարիայի մոտ 100 տարի առաջ է խաղացել, իսկ սա Ֆրանց Ջոնն է, Մյունխենյան ակումբի առաջին նախագահը։ Այստեղ տարբեր տարիների հայտնի ֆուտբոլիստերի մարզաշապիկներն են, որոնք պատկանում են Բավարիայի երկրպագուներին։ Ֆուտբոլասերները վարձակալությամբ դրանք հանձնում են թանգարանին։ Բավարիայի վաղեմի եւ ամենահավատարիմ գործընկերներից է Adidas-ը։ Ահա եւ այստեղ ցուցադրված են սպորտային հայտնի այդ ֆիրմայի խաղակոշիկները։ Կարելի ասել, այստեղ Adidas-ային էվոլյուցիան է 1954-ից 2012 թվականների ընթացքում։ Այս անկյունն էլ վարձել է Bayern München TV-ին։ Մեծ էկրանի վրա ցուցադրվում են Մյունխենյան ակումբի պարտության լավագույն գոլերն ու դրվագները։ Հարևանությամբ արդեն Բավարիայի ֆուտբոլիստերն են։ Մանեկեններն այնպես ճիշտ են պատրաստված, որ կարծես իրական լինեն։ Շվայնշտայգերի ստանրվածքը, Ռիբերի դեմքի սպին, ամեն ինչ իրական է։ Նույնիսկ երբ Ռոբենին ես նայեմ, քեսում է թե հոլանդացու հանրահայտ քայլվածքին են սականատես լինելու։ Հասկանալի է, որ որտեղ ֆուտբոլիստերն են, այնտեղ էլ թիմային ավտոբուսը։ Այս մի քանի նստարանների օգնությամբ 100%-անոց տպավորություն է ստեղծում, թե իրականում ինչպիսին է Բավարիայի ավտոբուսը եւ դրան ներսում նստած ինչպիսի ապրումներ ես ունենում։ Իսկ սա էլ արդեն Մյունխենյան ակումբի ավտոբուսը, նույնպես իրականին շատ մոտ եւ գեղեցիկ։ Նախինում կարմիրին փոխանած սև գույնն էլ ավտոբուսին ավելի սոլիդ եւ չեմպիոնական տեսք է տալիս։ Սա արդեն Ֆիլիպ Լամի մարզաշապիկն է, որով Բավարիայի ավակը 2012 թվականի մայիսի 19-ին իր թիմակիցներին Չեմպիոնների լիգայի եզրափակիչում խաղադաշ դուրս բերեց։ Ահա եւ Բասկոնյան արմատերով ֆրանսիացի պաշտպան Բիքսեն Լիզարազյոյի մարզաշապիկը։ Այս անձրևանոցը մոտ 40 տարվա պատմություն ունի։ 1975 թվականի մայիսի 28-ին Չեմպիոնների գավաթի եզրափակիչում Լիցի հետ արտակնախաղում այն կրել է Մյունխենյան ակումբի գլխավոր մարզիչ Դետմար Կրամերը։ Կարծում եմ քչերը գիտեն, որ հենց այդ խաղի մրցավարն էլ ֆրանսիահայ Միշել Կիդաբջյանն է եղել։ Ահա եւ վերջին տրիպլի արարիչ Յոփ Հանկեսի հանդերցանքը։ Անդրավարտիկը, կոստյումը, կոշիկը հենց գերմանացի մասնագետինն է։ Նա հենց այս հակոստով է եղել Չեմպիոնների լիգայի եւ Գերմանիայի գավաթի խաղարկությունների եզրափակիչներում, այնպես ինչպես նաեւ արծաթե սկուտեղը ստանալիս։
Սա էլ դարպասապահ Մանուել Նոյերի մրցաշապիկն է, որով նա եղել է Չեմպիոնների լիգայի 2012-13 մրցաշրջանի Դորտմունդի Բորուսիայի դեմ եզրափակիչ խաղում։ Հիմա մի պահ պետք է վերադառնանք Բավարիայի թանգարանի կլոր սենյակ։ Ներսն ինչպիսի տեսք ուներ, հիշում ենք բոլորս, իսկ ահա թե ինչպիսին է կլոր սենյակը դրսից, հիմա կտեսնենք։ Հավանաբար հիշում եք նաև այս անկյունը, ուր ցուցադրված են Գերմանիայի առաջության 1971-72 մրցաշրջանում Բավարիայի գրանցած ռեկորդներից 3-ը, որոնցից մեկն էլ առնչվում էր 40 գոլ խփած Գերտ Մյուլերին։ Ահա եւ 1972 օրացույցային տարում Գերտ Մյուլերը 85 գնդակ էր խփել։ Լեո Մեսին 2012 թվականին կարողացավ գերազանցել ռեկորդային այդ ցուցանիշը։ Դեկտեմբերի 10-ին էլ Բետիսի դարպասը խփած 2 գնդակի օգնությամբ արգենտինացին օրացույցային տարում խփած իր գոլերի քանակը հասրեց 86-ի։ Ահա եւ սա Լեո Մեսի հենց այդ խաղի մրցաշապիկն է, որը արգենտինացին իր մակագրությամբ եւ երկտողով նվիրել է անձամբ Գերտ Մյուլերին։ Գերտ Մյուլերի համար հարգում եմ եւ խոնարհվում, գրկում եմ, գրված է գրությունում։ Այս մրցաշապիկի կողքին են գտնվում 1970 թվականին Գերտ Մյուլերին հանձնված ոսկե գնդակը, որպես Եվրոպա մայրցամաքի լավագույն ֆուտբոլիստ եւ հենց այն խաղակոշիկը, որով Մյուլերը առաջնությունում 40 գոլ խփեց։ Հասկանալի է, որ Գերտ Մյուլերի հարևանությամբ էլ պետք է գտնվի Ֆրանց Բեկենբաուերի անկյունը։ Կողքին լեգենդար գերմանացու իր հայրենիքում լավագույն ֆուտբոլիստի կոչման արժանացած մրցանակներն են։ 1966, 1968, 1974 եւ 1977 թվականներին Բեկենբաուերը Գերմանիայում լավագույնն է ճանաչվել։ Իսկ սա արդեն ֆուտբոլի պարտության եւ վիճակագրության միջազգային ֆեդերացիայի կողմից բոլոր ժամանակների գերմանացի լավագույն ֆուտբոլիստի մրցանակն է։ Ահա եւս երկու մրցանակ։ Առաջինը Կայզեր Ֆրանսը ստացել է 1990 թվականին աշխարհի առաջնությանը որպես հավաքականի գլխավոր մարզիչ լինելու համար, իսկ մյուսը Կիկեր Պարբերականի կողմից որպես զարի լավագույն ֆուտբոլիստ։ Սա արդեն Գերմանիայի 12-րդ նախագահ Հորս Կյոլերի կողմից 2006 թվականի հոկտեմբերի 4-ին ստացած շքանշանն է աշխարհի առաջնությունում մարտուցած կազմակերպչական բարձրակարգ աշխատանքի համար։ Շարունակենք շրջել թանգարանով։ Սա հարցակող կարծեմ Յանգերի մարզաշապիկն է։ Ահա եւ 1967 թվականին գավաթակիրների գավաթի խաղարկությունում Rangers Բավարիա Մյունխեն խաղի հերոս Ֆրանց Ռոտի մարզաշապիկն ու հաղթական այն գնդակը, որը գերմանացին 108-րդ տրոֆեին ուղարկեց շոտլանդական ակումբի դարպասը։ Տեղեկանում ենք նաեւ, որ Ֆրանց Ռոտը Գլազգո ուղևորվելիս եղել է գնացքի 4-րդ վագոնում Հոֆմանի եւ Գերտ Մյուլերի հետ։ Ֆրանց Բեկենբաուերն ու Զեփ Մայերը ուղևորվելիս են եղել համապատասխանաբար 2-րդ եւ 3-րդ վագոններում։ Սա 1976 թվականին նվաճած միջմայրցամաքային գավաթն է։ Մյունխենում Բավարիան 2-0 հաշվով հաղթելով բրազիլական Կրուզերոին պատասխան խաղում աղվեսների հայրենիքում խաղն ավարտեց 0-0 հաշվով։ Կողքին 1996 թվականին նվաճած UEFA-ի գավաթն է։ Երկու խաղերի արդյունքում Մյունխենցերը ընդհանուր 5-1 հաշվով առավելության հասան Զինեդին Զիդանի ֆրանսիական Բորդոյի նկատմամբ, իսկ այս մեկը արդեն 2001 թվականին նվաճած միջմայրցամաքային գավաթն է։ Սամուել Կուֆուրի միակ գոլի շնորհիվ Մյունխենյան ակումբը Տոկիոյում մեծ դժվարությամբ կարողացավ հաղթահարել արգենտինական Բոկա Խունյորսի արգելքը։ Այս կուտեղն էլ Բավարիային է նվիրել ոչ ավել, ոչ պակաս Մյունխեն 1860-ը 1965 թվականին Բունդեսլիգա մտնելու կապակցությամբ։ Սա պատանի Զեփ Մայերի խաղակոշիկներից մեկն է, որը գերմանացի դարպասապահը կրել է 15-16 տարեկան հասակում։ Մեկ անգամ էլ Գերտ Մյուլերի մասին։ Ինչպես հայտնի է, գերմանացին ծնունդով Նյորդլինգենից է։ Այդ քաղաքի համանուն թիմի կազմել Մարտ Գոլը 18 տարեկան հասակում սկսեց արեստավարժ կարիերան։ Ահա եւ ցուցադրված են Նյորդլինգենի կազմում անցկացրած մրցաշրջանի խաղերից մեկի մարզաշապիկն ու քաղաքոշիկը, որոնք պարտանում են անձամբ լեգենդար հարձակուղին։ Թանգարանն այնքանով է բացառիկ, որ անկյուններից մեկն էլ հիշեցնում է պատերազմի մասին պատմող հին ֆիլմ։ Իրականում միտքը հենց դա է։ Հսկացածը ամաների մեջ եղած այս հացը, ձուն, գազարը, կարտոֆիլն ու պղպեղը Մյունխենյան ակումբի ֆուտբոլիստերի հիմնական կերակուրն են եղել համաշխարհային երկրորդ պատերազմի տարիներին։ Համենայն դեպս նույնիսկ նման ծանր պայմաններում ակումբի ղեկավարությունը կարողացել է ապահովել այդքան կարևոր մինիմումը։ Ուշադրության պակաս չունեն նաև ոչ մարզիչները, ոչ էլ երկրպագուները։ Անկյուններից մեկում Բավարիայի գրեթե բոլոր հայտնի մարզիչներն են։ Դե իհարկե յուրաքանչյուրն իր ամենահայտնի դիրքով, իսկ անկյուններից մյուսում Բավարիայի երկրպագուները նորարարությունների շնորհիվ լուսանկարվելով անմիջապես հայտնվում են Մյունխենյան ակումբի ինտերնետային պաշտոնական կայքի էջում։ Ահա եւ սա էլ ձեզ Մյունխենյան Գրանդի թանգարանը։ Կոստովանենք, որ մեզանից յուրաքանչյուրը ցուցադրված իրերից եւ նմուշներից նվազագույնը մի քանիսի համար անհավանական ապրումներ ունեցավ։
Համոզված եմ, ով չի եղել Bayer Erlebnitz-վել տում, արդեն մտածում է այդ ուղությամբ։ Սեփական աչքերով թանգարանը տեսածները նույնպես այդ ուղությամբ մտածելիք ունեն։ Վստահ եղեք, այստեղ եղած ֆուտբոլասերները ցգտում են վերադառնալ։